дружба крепкая, не сломается, не расклеится от дождей в юг. Друг в беде не бросит, лишнего не спросит. Вот что значит настоящий верный друг. Ողջունում ենք ձեզ, շնորհակալ ենք բոլորի ներկայության համար. Նռների թատրոն ստուդիան ստեղծվել է 2014 թվականին և այս տարիների ընթացքում ներկայացել է բազմաժանր ներկայացումներով։ Այսօր ևս մենք ներկայացնում ենք հետաքրքիր, գունեղ ներկայացում և ասեմ, որ խաղում են մեր ամենակրտսեր մասնակիցները։ Եվ պիտի խնդրեմ փոքրիկներին, ովքեր առջևում են նստած, որպեսզի չխոսեցնեն մեր դերասաններին այդտեղ, լավ երեխաներ, պայմանավորվում ենք շատ լավ։ Ուրախ եմ իսկապես, որ այսօր մենք կարողացանք այսքան դժվար օրերից հետո նորից հավաքվել և սնվել մշակույթով։ Իսկապես մենք հիմա մշակութային սով ենք ապրում, փորձենք մի փոքր մանուկների աշխարհում թոթափենք մեզ բոլոր բացասական հույզերից։ Եվ ուզում եմ ասել, որ այսօր իրենց ներկայությամբ մեզ պատկել են նախաբեմ կրթամշակութային ասոցիացիայի անդամները, իդեմս նրան հատիկ անապետական փառատոնի նախագահ Մարինե Ղազարյանի և մյուս անդամների բոլորին խնդրում եմ ծափահարենք, շնորհակալություն հայտնենք ձեզ։ Ասեմ նաև, որ նախաբեմ կրթամշակութային ասոցիացիան շատ մեծ աշխատանք է կատարել ողջ այս տարիների ընթացքում, հետո իրենք ներկայացումից հետո կարծում եմ կասեն այդ մասին։ Իրենք կարողանում են համախմբել իրենց շուրջ բոլոր թատերաստեր և անգամ թատրոնով չհետաքրքրվող մարդկանց և ցույց տալ թատրոնի զարմանալի աշխարհը և նպաստել, որպեսզի մեզ պես ստուդիաները, թատերական խմբերը կարողանան ներկայանալ և մատուցել գեղեցիկ արվեստը։ Շնորհակալ ենք ձեզ ևս մեկ անգամ։ Ուրախ եք յանքը, օրերը գեղեցիկ, ուրեմն,
ասում, որ ծզվեց եք, հան, ինչու։ Ուզում եմ, որ դուք դառնաք իմ իսկական ընկերը, որի միասին։ Իսկ ինչ է նշանակում, ընկեր դառնա։ Միասին, պահ մտոցի կխաղանք, անդարում, կշրջենք, կերքենք, փչողներում խաղանք, ծառից ծառ կթռչկոտենք։ Ոչ, ծառից ծառ թռչկոտել չի կարելի, ավելի լավ է պահ մտոցի խաղանք։ Պահ մտոցի, խոխում, թե չխոխում, լավ, համաձայնը, խաղանք։ Շնորհակալություն, հիմա դու աչքերդ փակիր, մենք թաքնվենք, դու ես, պատրիր։ Մնամ թաքնվեմ։ Ինչու աչքերս փակեմ։ Որ ես թաքնվեմ։ Աչքերս փակեմ, որ ընկույզներս գողանա։ Ախ, դու գող ես, օգնեցեք, այս գողն ուզում եմ ընկույզները գողանալ, բայց մամա ջան, ընկույզները… Հավ, գողը դու ես, ծառ շկոտողսկյոր, նա քեզ վիրավորեց, քեզ գող ավարեց, այնպես ուզում ոտքը կծեն, կատաղած եմ… Հանգստացի, Ջեկո, ես այդքան էլ վիրավորված չեմ… Դե որ այնքան էլ վիրավորված ես, արի տուն գնա… Ոչ, Ջեկո, ես պետք է գտնեմ իմ իսկական ընկերոջը, դու գնա բուն, իսկ ես գնա բտրենը, ստեսություն, Ջեկո… Ստեսություն… Thank you.
Վասիցեք, բարև ձեզ, բարև ձեզ։ Բարև ձեզ, բարև, մարև, կարմիր արև։ Ես դողում եմ ինչպես տերև։ Ես հիացած եմ, զմայլված, սիահարված եմ։ Ես կարծեցի գյուղի անդարտիրակ շներից ես, այդ տղկին։ Անդարտիրակ շները ոչ ուսուցիչն, ոչ հարգանք, ոչ էլ արվեստից որևէ բան են հասկանում։ Ինչ տեսնելիս կոտողում է, հոչում, կծում։ Ինչու՞։ Որովհետև անտախանդ են, լսողություն չունեն։ Միայն դրա համար։ Ոչ, մտածում են, որ ես գող եմ, որ ես գող եմ, հարցնում եմ, գող եմ։ Իհարկե գող չեմ, ես երաժիշտ եմ, կոմպոզիտոր։ Այս ճուտիկի չքնած ձայնի մեջը կոմպոզիտոր։ Հիմա ես նանտանում եմ անտարի խորքը ձայնում շակելու։ Ես սրան կդարձնեմ համաշխարային մեծության աստղ։ Ռեմի սո, Ռեմի ֆա։ Սկանչինի է։ Հեյ, կոմպոզիտոր, որ խնդրեմ, մեզ էլ երգեր կսովորեցնեք։ Հաճույքով, հաճույքով, ճիշտը պշտես, բայց ոչինչ, մի կերպ դա։ Ինչ կանես։ Դու ձայնդ կմշակեմ, ձայնդ կմշակեմ, այո, մի կերպ կմշակեմ, ես վարպետ կոմպոզիտոր։ Ես ես չեմ ծաղցիկի, ազնիվ խոսք չեմ ծաղցիկի։ Այս իմար որտեղից հայտնվեց փորս վեց խեցան։ Լավ, բաղնարավոճան, համեցեք ինձ մոտ, կոնսերվատորիան։ Սպասեցեք, ես այնպես եմ ուզում, այնպես եմ ուզում, որ դուք մեկ անգամ էլ երգեք ինձ համար։ Երգեմ, երգեմ, որ չմտածես, թե ես միամիտ եմ, հեզ Իգնասի։ Ես հիացած եմ, զմայլված։ Կարևոր բան ունեի ձեզ ասելու, գնաց, օֆ, օֆ, բախտս չի բերում, ախր ոնց եմ առանց ընկերոջ ապրելու այս աշխարում, ինչ անեմ, ուր գնամ, օֆ, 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 մի ուսա ատվիր, ոզնի, ջեկո, ջեկո, ես անբախտ եմ, ուզում ես ես համար բարև, այո, ինչու եք դողում։ Խրտում ենք, հազի փրկվեցինք,
Հաստորեն լողա չգիտեք։ Ես ոչ, իսկ Ջեկոն մի քիչ գլու խանում է, բախերս բերեց եւ մի քիչ փրկվեցինք։ Պարզ է, իսկ ես ապրում եմ օվկիանոսում, իմ տունն օվկիանոսն է, այստեղ շատ գեղեցիկ է, ես շատ հետաքրքիր բնակիչներ կան։ Իսկ դուք այնտեղ միմյանց ընդդիմություն անում եք։ Իհարկե, չէ՞ որ մենք միասին ենք ապրում։ Ոսնի, ուզում էի լավ արի ստեղան ընկեր գտնել, բայց չի կարողանում։ Ոչ ոք չի ուզում իր ընկերը դառնալ, չգիտեմ թե ինչու։ Կցանկանայի դառնալ ձեր ընկերը, բայց չեմ կարող, որովհետև իմ տունն օվկիանոսն է եւ ցամաքում երկար մնալ չեմ կարող։ Իսկ դուք ապրում եք ցամաքում, ինչպես կարող ենք իրար հետ խաղալ, զրուցել։ Ես նորից կորցրեցի իմ ընկեր ունենալու հույսը։ Մի տխրիր, Ոսնի, ամեն ինչ լավ կլինի, եւ դու կգտնես քո իսկական ընկերոջը։ Բացի այդ, մենք էլ ընկերներ ենք։ Երբ որոշես լողալ սովորել, ես քեզ անպայման կօգնեմ։ Նշանակում է ընկերներ ենք, չէ՞։ Այո։ Ես ձեզ բան պատահի, ձեր խոնը արձավան, չէ՞, Գոն, միշտ պատրաստ օգնության հասնել ձեզ։ Հաջողություն։ Գնանք, սա կապիկ է, սա մարդ չէ։ Ուր եք գնում, ուր, սպասեք, խաղոլ։
չատ մրթատ է մրթում։ Ոյ, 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 ինձ, ինձ կոլ մի դոր, ինձը զզվերի է ու շատ թթվոշ։ Ես, թթվաշ, միս եմ սիրով։ Օրդեցեք, օրդեցեք։ Չենքո, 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 ես այստեղ եմ։ Բաց թող պոչս։ Ընկերոջը ձեր չտաս։ Ես քեզ եմ կուտեմ։ Քշերը շարերին բաժելու համար եմ սրել։ Բաց թող, բաց թող, ծակծկվում եմ։ Ես կգնամ, ես։ Ջեկո, Ջեկո, դու ո՞վ ես։ Այո, շնորհակալություն Ոզնի։ Դու ինձ կրտեցիր։ Այդպեսի բարեր մի ասա։ Մենք դարձյալ միասին ենք, եւ դա է կարևորը։ Այո, միասին ենք, բայց դու ցետում վերադառնանք արդեն։ Ոչ, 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 Ջեկո։ Մենք պետք է գտնենք իմիստական ընկերոջը։ Գնան, գնանք նրան գտնելու։ Լավ, գնանք, գնանք։ Ես համբերատար շուն եմ։ Անգամ եմ տեսնում։ Շուտ ես, չխմես, առավոտից մինչև երեկոս սրա պոչի նայես։ Բարև ձեզ, Եղեսկուի, ձեր պոչը։ Ովքեր եք, ինչ եք ուզում։ Բարև ձեզ, մենք ուղեր չենք, մենք ազնիվ ճանփորդներ ենք։ Հա, բա ովքեր եք, ինչ եք ուզում, ինչ եք փնտրում այս անտառում։ Ես ու Ջեկոն ուզում ենք ծանոթանալ ձեզ հետ։ Ասենք թե ծանոթացանք, հետո։ Ես ինձ համար իսկական ընկեր եմ փնտրում։ Այո, Ոզնին ուզում է իր համար իսկական ընկեր գտնել, որի հետ կարողանա երգել, պարել, խաղալ։ Դուք այնքան գեղեցիկ եք, հաճելի որ… Որից կգնեք, ինչպիսին է։ Գեղեցիկ, հաճելի, սքանչելի։ Այնպես եմ ուզվում, այնպես եմ ուզվում, երբ փառաբանում են իմ գեղեցկությունը։ Խնդրեմ ծանոթանանք, Սիրամարգ Սիրամարյան։ Ոզնի կծիկյան կամ ծակծիկյան։ Շնորհավորում եմ, ցանկանում եմ երջանկություն։ Իրոք, ես երջանիկ եմ, որ վերջապես գտա իմ իսկական ընկերոջը։ Հեյ, հեյ, լսեք բոլորդ, ես գտել եմ իմ իսկական ընկերոջը։ Հեյ, կծիկյան կամ ծակծիկյան, լսի, ես քեզ կծիկ կասեմ։ Ինչ ուզում ես ասա, ես… Հեյ, կծիկ, ինձանից հեռու կանգնիր։ Արի միասին պարան խաղանք։ Բաց թող պարանս, սա իմ պարանն է, սրանով միայն ես պետք է խաղամ։ Իսկ ես ինչ պետք է անեմ։ Դու անվերջ պետք է խոսես իմ գեղեցկության մասին։ Հիանաս իմ ոչո։ Դա ընկերություն չէ, այլ… Ես ծանրացա։ Իսկական ընկերն այդպես չի վարվում։ Ես ձեզ այլևս չեմ ուզում տեսնել, չեմ ուզում։ Ախ, ախ, ախ… Ինչ անբախտ եմ, Ջեկո, ինչ անբախտ… Ոչոք չի ուզում ինձ հետ ընկերություն անել։ Մի հուսադրվի Ոզնի, սպասի Ոզնի, ես հիմա կվարադառնամ։ Առանցից չտխես։ Ջեկո, Ջեկո։ Սպասիր, սպասիր, գալիս եմ։ Ջեկոն էլ գնաց։ Առանց նրա ես կկորչեմ, կմոլորվեմ։ Ոզնի, Ոզնի, քեզ արդեն զոր եմ բերել, անուշարը։ Շնորհակալ եմ, քաղցած ես, շատ քաղցած։ Իսկ դու քաղցած չես։ Ինձ համար ոչ ճոր եմ բերել, ցենք այստեղ եւ ճաշակենք։ Անդրեմ է գալիս, Ջեկո, ծածկվի։ Ջեկո, Ջեկո, փորձեմ, Ջեկո։ Արժե դժվար օրեր ապրել։
համոզվելու համար իրան, որ